Վաղարավոտյան եկեղեցի շտապողները շրջանավարտներն են։ Աշակերտի կարգավիճակով հարազատ դասարաններն են մտնում վերջին անգամ։ 12 տարվա ընթացքում առաջին անգամ գրատախտակի մոտ են կանչում ոչ թե դաս հարցնելու, այլ շնորհավորելու համար։ Աշակերտների ցանկությամբ, ծնողների ցանկությամբ որոշել ենք, որ շատ զուսպ, համեստ, փորձենք կազմակերպենք հանդիսավոր միջոցառում տողան, և մեր բոլոր 12-ները ներկա լինեն, իրենց ծնողները ներկա լինեն։ 2020-ի պատերազմից հետո Արցախում առաջին անգամ են վերջին զանգին նվիրված հանդիսավոր միջոցառումներ անցկացվում, հանդիսավոր, բայց ոչ նախապատերազմյան աշխուժությամբ ու տրամադրությամբ։ Չնայած COVID-ին, չնայած պատերազմին, մենք շարունակում ենք մեր և զոհված տղաների, և մեր ներկա հերոսների գործը, ու ինձ թվում է բոլորիս պարտքն է դա քաջ գիտակցել և անել ամեն ինչ մեր հայրենիքի համար, որպեսզի մեր հայրենիքը հզորանա։ Ուրբաթ վերջին զանգի արարողություններ հնգորյա դպրոցներում, վեցօրյա դպրոցներում վերջին զանգը կհնչի մայիսի 30-ին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն, Արցախ։